Բարեցեց հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում նոյան տապանի բացում ենք փակագծերը հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգարել ամերիկյան 818-967-5321 և հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր նոյան տապանի տաղավարում հյուրն կալել եմ իրավապաշտպան Հելսինկյան ասոցիացիայի հասարակական կազմակերպության նախագահ Նինա Կարապետյանցին։ Բարեցեց Տիկին Կարապետյան, շնորհակալ եմ, որ մեր հրավերը ընդունել եք։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Տիկին Կարապետյանց միջև Արցախի հանձնումը եւ Արցախահայության գաղթի ճանապարհ բռնելը մենք հանդիպեցինք սեպտեմբերի 8-ին եւ այն ժամանակ խոսում ենք իրավիճակի մասին, ընդհանրապես ինչ է լինելու, ինչ վտանգներ կարող են լինել։ Դուք այստեղ ասացիք դեռ սեպտեմբերի 8-ին, որ որոշում կա Ռուսաստանը Հայաստանի շանտաժ է անում հայերով, գնալու է եւ հետ գա մեզ փրկելու։ Հիմա փաստորեն ստացվեց այդ տարբերակը։ Արցախը հնարավոր էր այլ տարբերակով պահելու եւ ինչ պետք է անենք, որ արցախահայությունը այնտեղից դուրս չգար եւ ընդհանրապես այս ներկայիս իրավիճակում Ալիևը կարծես թե մի այլ կարգի է ոգևորված, այդ ոգևորվածությունը մենք տեսնում ենք։ Բիշկեքի հանդիպմանը ինքն է գնում, Փաշինյանը չի գնում, ընդհանրապես այս ամենի ինչի մասին է խոսում։ Մեր բանախոսներից մեկը բնութագրեց ընդհանրապես Ալիևի հայտարարությունը եւ Նիկոլ Փաշինյանի այս հարցազրույցները, ասեց, կարծես տղայական զրույցներ լինեն։ Այս մակարդակով երկրի նախագահները չպետք է իրար ինչ-որ բան ասեն։ Երևի վերջից սկսեմ, տղայական մակարդակի համար պետքա, գիտեք, մի քիչ էտելա, մեր մոտ ամեն ինչ արժը զրկվելա, եւ այդ տղայական մակարդակն էլ արժը զրկվել։ Ես երևի շատ հին եմ, ես հիշում եմ, թե ինչպես են տղաները խոսում փողոցում իրար հետ, այդպես ռազմորկաներ անում, հա, եւ շատ լավ հիշում եմ, թե ինչ որակի ու մակարդակի զրույցներ կարող են, բովանդակության զրույցներ կարող են լինել, այն ինչ որ կատարվում է հիմա, ոչ մեկի, ոչ մյուսի կողմից, ոչ մի տղայական բան այնտեղ չկա։ Ալիևը իհարկե լրիվ կորցրել է իրան, ոչ մի Կովկասի ժողովուրդ իր պատմական, այսպես իր ավանդույթների մեջ չունի այն լակոտավարի պահվածքը, որը ունի Ալիևը, եւ դա խոսակցությունից, զրույցներից դուրս է, հա, այդ պահվածքը ոչ տղամարդուն, ոչ հաղթող իրեն համարող մարդուն վայել չի։ Հետևաբար Ալիևը առհասարակ ոչ մի, Ալիևի հետ կապված ոչ մի խոսալու բան չկա։ Դրան հակառակ Նիկոլ Փաշինյանը ցավալիորեն ընդունել է, չգիտեմ, չեմ էլ կարող, չեմ էլ ուզում շատ տենց վիրավորական ամեն դեպքում մեր երկրի ղեկավարն է, բայց ամեն դեպքում այդ պահվածքն էլ անընդունելի է, հա, երբ դու ոչ մի հարված պատրաստ չես պահել, դու պատրաստ չես արձագանքել, ադեկվատ արձագանքել իրադարձություններին, դա շատ ցավալի է եւ դա բերում է առանձին լակոտի պահվածքներողություն իհարկե եթերում այս լեքսիկոնի համար, բայց լակոտի պահվածքին համարժեք անձնավորության ավելի շատ ոգեշնչվելու։ Եթե դու չես տալիս պատասխան, համարժեք պատասխան, որի վիճակի է հասկանալ Ալիևը, դու ստանում ես այն, ինչ որ ստանում ենք մենք հիմա։ Հնարավոր էր արդյոք Արցախը պահպանել, չհայաթափել, այո, իհարկե հնարավոր էր, եւ դրա համար պետք էր ընդունել այն առաջարկները, որոնք հնչեցին, այդ թվում պատերազմից պատերազմի ընթացքում էին պարբերաբար հնչում, պատերազմից հետո, հա, միջազգային խաղաղապահ ուժեր բերելու, եւ այդ թվում նաեւ Նիկոլ Փաշինյանը այն մարդկանցից մեկն էր, եւ Արցախի ներսից էլ իհարկե, բնականաբար, դրա մասին էս առանձին կխոսեմ։ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ օտարազգի բաները, հա, միջազգային դիտորդական խմբի լեզուն տեղի բնակության համար հասկանալի չի, հետևաբար մենք նախընտրում ենք բան, հա, ռուսական, այսպես կոչված խաղապահ զորքերը։ Նույն բանը, նույն տրամբանությամբ արձագանքեցին Արցախի իշխանությունները եւ ցավալիորեն մեր Արցախի հայրենակիցները, այսպես ասած, հետմահու, հա, պոստֆակտում արձանագրեցին այն փաստը, որ ռուսները բացարձակապես չէին գալու ուտեղ խաղապահություն անելու, առհասարակ որտեղ հարտնվում է ռուսական, այսպես ասած, խաղապահ զորքը, իր հետ բերում է մահ, իր հետ բերում է դատարկություն, իր հետ բերում է դժվարություն։ Ինքը երբեք ու երբեք չի մտել որևէ միտեղ խաղապահություն անելու համար։ Խնդրում եմ, տեսեք, այս վերջի առնվազն գոնե, հա, 30 տարիների կտրվածքով էլ մի հատ փորձեք հասկանալ ինքը որտեղ է մտել, ինչ անելու համար, ինչ անվան տակ է մտել այնտեղ, կամ դրան ինչ ա նախորդել, պայմանավորված գործողություններ, որպիսի իրավիճակ ստեղծվի, որ ինքը տենց սպիտակ ձիով փրկարար, փրկող կարգավիճակով գա փրկելու, կամ էլ եկել է հենց ուղիղի մաստով մտել աներս, ավիրելու ավերվածություններ, իր այսպես իշխանությունը այնտեղ տարածելու, իր տոտալ պլանները, մեծ իմաստով պլանները այնտեղ իրագործելու համար, եւ
Արցախը եղավ հենց այդ պլանների մի մասը ստացվեց։ Հա, ինքը եկավ Արցախ, բառացիորեն Արցախը հնարավորինս թանկ վաճառելու իր նպատակներն հասնելու, հնարավորինս թանկ վաճառելու համար, ուրիշ ոչ մի բանի համար ինքը այնտեղ չի գտնվել։ Նույն տրամվանությամբ ինքը գտնվում է այստեղ Հայաստանում, նույն տրամվանությամբ իր այստեղի գտնվող այսպես ասած զորքերը, այդ 102-րդ բազան ու մնացած զինված հախաբանը, սահմանապահ, չգիտեմ որտեղ են մնացած տեղերում գտնվող զորքերը, մի բանի համար են գտնվում Հայաստանը հնարավորինս թանկ վաճառելու համար։ Իսկ իր վաճառքի այսպես գնորդները, հիմնական գնորդները իր պատկերացմամբ կարող են լինել միայն Ադրբեջանը կամ Թուրքիան։ Ուրիշ ոչ մեկ չի կարող լինի, որովհետև պատմությունը հուշում է, որ հարյուրամյակներով ինքը Թուրքիային վաճառել այս տարածքը, ինչ որ հնարավորությունների արտոնությունների դիմաց, ու հետո կարողացել այն չոր էտապում տենց փրկիչի դեմքով գալ, վերադառնալ ու այդ տպավորությունը ստեղծել հայ հասարակության մոտ, ժողովրդի մոտ, որ ինքը մեր փրկիչն է, եթե չլինի ռուսը, մեզ թուրքը կուտի։ Ինքը շատ լավ հասկանում է, որ որտեղ որ մտնում է արևմուտքը, ինչ ենք ասում, որ որտեղ որ մտնում է արևմուտքը, Ռուսաստանը այլևս վերադառնալու հնարավորություն չունի։ Ամենավառ օրինակը դրա, խնդրում եմ նայեք, էլի, մեզ ամենամոտիկը, օրինակ, մերձ Բալթյան, կամ շատ Բալթյան երկրները հիմա, պես է ճիշտ ասելը, Բալթյան երկրները, Լատվիա, Լիտվա, Էստոնիա, որտեղ արևմուտքը մտավ և Ռուսաստանը այլևս մտնելու հնարավորություն չունի։ Բայց մեզ մոտ արևմուտքը ուզում է մտնել։ Այլ խնդիրա, սա շատ կարևոր հարց է, որովհետև այդ արևմուտքից կարչեցինք Արայք Հարությունյանը, միջև հրաժարական տալիս մեկ, որ նա հայտարարեց, որ արևմուտքը հայտարարություններից բացի ուրիշ գործողությունների դեռևս չի դիմում։ Մի ոպե, դա շատ լավ պատասխան ունի, որովհետև Արայք Հարությունյանը, այդ թվում նաև հանցավոր Արայք Հարությունյանը, երբ որ գնում էր, հասնում էր Փարիզ, Բրյուսել ու մնացած տեղեր, երբ իր հետ հանդիպումներ էին ունենում, ինքը ինչ էր անում, Արայք Հարությունյանը պահանջում էր, որպեսզի մանդատ տան ռուսական զորքերին։ Դու ինչ ես արել Արայք Հարությունյան, որ այսօր արևմուտքին մեղադրանքներ շպրտելու իրավունք ունենաս։ Դու ոչինչ չես արել Արայք Հարությունյան, եւ ոչ միայն Արայք Հարությունյանը, այլ մնացած բոլորը, հա։ Երբ որ դուք ռուսների այտենց գրկած, որովհետեւ դուք կարծում եք միամտաբար, որ ռուսը ձեզ պաշտպանելու է, ցավալիորեն իրենք չեն կարողանում հասկանալ, որ իրենք եւս անձնապես դառնալու են մանրադրամ այս ռուսական խաղերի մեջ, որտեղ այսօր Արայք Հարությունյանը, մեծ ցավով եմ ասում, Արայք Հարությունյանը, այո, Արայք Հարությունյանը պիտի պատասխանության ենթարկվեր այստեղ Հայաստանում իր արած բոլոր գործողությունների համար, ի թիվս մեծ թվով այլ անձանց, բայց Արայք Հարությունյանին իր պատկերացումներով Ռուսաստանը տվել էր երաշխիքներ, եւ այդ երաշխիքները այսօր դրսեւորվում են իր բանտում, ադրբեջանական բանտում լինելու։ Իդեպ, դա չի նշանակում, որ քննադատությունը չի նշանակում, որ իրենց օր առաջ բոլոր ջանքերը չպիտի ներդրվեն եւ Արայքին եւ մնացած բոլորին, անխտիր բոլորին հետ վերադարձնելու Հայաստան, ոչ միայն այն զինվորական գերիներին, որոնք անխոս պիտի վերադարձեն, այդ թվում շատ բարձրաստիճան պաշտոնյաների, որոնք այո հանցավոր են եղել։ Թվով 8-ի մասին է խոսքը հիմա, դեռևս։ Մենք դժվարանանք ինստումենտալը ասել, հա, պաշտոնապես հաստատված, ու այսինքն մենք 8 պատկեր ենք տեսել, հա, տեսանյութեր ենք տեսել, դրա համար գիտենք 8, բայց հնարավոր չի պատկերացնել, թե ինչ կլինի։ Վերադառնալով արևմուտքի գալուն, ես ուղղակի մեր հասարակությանը պիտի շատ լավ հասկանան, էլի, շատ կար ժամանակում, մոտավորապես 30 տարվա կտրվածքով տեղի ունեցել իրադարձություններ, որոնց մեծ մասը ականատես են եղել։ Տեսեք, կար Ստրանը Վարշավսկվա դոգովորը, ոնց է կոչվում, Վարշավյան պակտի, հա, երկրները, հայրեն չեմ կարողանում թարգմանել, կներեք, որոնք որ Ռուսաստանի հետ, այսինքն ՆԱՏՕ-ի հակառակ բանում էին գտնվում, հա, ռազմական դաշինքում էին գտնվում, որևէ մեկը երբևէ կպատկերացներ, որ Ռումինիան, Բալգարիան, Չեխոսլովակիան այն ժամանակ, Յուգոսլավիան ու մնացած էլի շատ անթիվ անհամար երկրներ, որոնք առանձնապես տենց հզոր մեր գերտերություններ չեն իրենց ներկայացնում, ոչ միայն դուրս կգան այդ սովետական լծից, ոչ միայն դուրս կգան Վարշավսկի այդ դոգովորից, այլ նաև կդառնան ՆԱՏՕ-ի անդամ եւ ԵՄ-ի անդամ։ Այսօր այդ պաշտպանությունը, որոնք իրանք ստանում են արևմուտքի ներս մտնելով, երաշխիքներով, որոնք ստացել են իրանք արևմուտքից, այսօր Ռուսաստանը այնտեղ հա կարողանում է տենց ռուսերին լավ բարգացնել, պատրիվնու դեյցինը, ինքը բարբերաբար կարողանում է ինչ-որ կուսակցություններին ֆինանսավորել, որոնք այնտեղ ինչ-որ ելույթներ ունենում։
առանցին չինովնիկներն են, բայց մեծ իմաստով այդ երկրները գնացին զարգացման։ Մի հատ տեսեք, թե ուր են հասել այն երկրները, պոստսովետական երկրները ուր են հասել իրենց զարգացվածության մակարդակով, իրենց պաշտպանվածության մակարդակով, եւ ուր են հասել այն երկրները, որտեղ որ մտել է Ռուսաստանը, ուր է հասել Ղազախստանը, ուր է հասել Տաջիկիստանը, Ուզբեկիստանը, Հայաստանը, ուր ենք մենք հասել։ Մենք ողբերգական վիճակում ենք։ Մի քիչ այդ իմաստով փորձեց կտրվել Ադրբեջանը, արևմուտքի, այսպես ասած, ՆԱՏՕ-ի երկրորդ բանակ ունեցող Թուրքիայի հետ սկսեց համագործակցել, էլի ուղիղ իմաստով հզորացավ։ Հզորացավ։ Տեսեք ինչ են, ինչ է անում Ռուսաստանը, որտեղ ոնց է ավիրում ու ապականում այն ամենտեղ, որտեղ ինքը մտնում է։ Եվ դրանի պատասխանը միջալոց 3-4 առաջ օրը Լավրովը, արտգործնախարարը, հայտարարություն արել, որ կան որոշ ՀԿ-ներ, որոնք որ ռուսական, հայ-ռուսական հարաբերությունների դեմ են խոսում ու Հայաստան ՆԱՏՕ բերելու մասին են քննարկում, կամ արևմուտքի դեպի Հայաստանը դեպի արևմուտք տանելու մասին են խոսում, ու այդ բոլոր կառույցների նկատմամբ ինչ-որ տենց պատժամիջոցներ չէ բաներ պիտի բանան։ Դա այսինքն ձեր կազմակերպությանն է գուցե դա վերաբերվի, որտեղ դա շատ վաղուց էր մեզ բոլորիս վերաբերվում, բայց այս մարդը չի կարողանում հասկանալ մեր հասարակություն, ամենակարևոր չի ինչա ասում, ինչա անում Լավրովը ու մնացած բոլորը, բացարձակիական չի, կարևորը թե ինչպես է գնահատում իրավիճակը մեր հասարակությունը։ Մեզ հետ անընդհատ խոսում են, գիտեք, այն բանի փողոցից քթած ինչ որ բանի հետ, հա, տենց թափթփուկի հետ։ Մեզ հետ խոսում են ու վարվում են այնպես, ինչպես որ սուվերեն երկրի հետ որևէ մեկը իրավունք, բարոյական իրավունք չպիտի ունենա խոսելու։ Ու մենք թույլ ենք տալի, որ մեզ հետ այդպես խոսեն։ Մենք խոսում ենք ոչ թե ՆԱՏՕ-ի հենց ՆԱՏՕ մտնելու մեջ, հենց, չգիտեմ, ԱՄՆ-ի կամ Եվրոպայի հետ համագործակց։ Մենք խոսում ենք մեր անվտանգությունը ապահովելու միջոցների, հնարավորությունների գործարկման մասին, որովհետև դուք, պարոն Լավրով, եւ ձեր երկիրը որևէ կերպ չի ապահով, ոչ միայն չի ապահովում, այլ նաեւ աջակցում է։ Այն ինչ որ տեղի ունեցավ Արցախում, դա կոչվում է ցեղասպանություն, եւ Ռուսաստանի Դաշնությունը, Կրեմլի ամբողջ այդ անձնակազմը ուղիղ իմաստով պատասխանատու է այդ ցեղասպանության համար, այդ էթնիկ զտման համար, այդ հարկադրված տեղահանման համար ինքը պատասխանատու է, ուղիղ իմաստով է պատասխանատու, որտեղ ինքը ոչ միայն միջոցներ չձեռնարկեց, այլև առանձին դեպքերում ինքը ուղիղ իմաստով սատարել ու օգնել այդ պրոցեսը իրականացնելու։ Այնպես որ մենք իրավունք ունենք, մեր ժողովուրդը պիտի իմանա, հիմա մեր ամբողջ զրույցը պիտի ուղված լինի մեր ժողովրդին, մեր հասարակությանը։ Մենք իրավունք ունենք պաշտպանվելու, եւ դա ոչ միայն բարոյական նորմերով, որ յուրաքանչյուր մարդ իրավունք ունի առնվազն գոնե ինքը իր ընտանիքը, իր հասարակությունը, իր միջավայրը, իր երկիրը պաշտպանելու, այլ դա նաեւ միջազգային նորմերով ամրագրված սկզբունքներ են, որ յուրաքանչյուր երկիր իրավունք ունի ինքնապաշտպանության դիմելու։ Այնպես որ մեր ընտրությունը շատ նորմալ է, շատ ճիշտ է, հետեւողական պիտի լինի։ Արել ենք արդեն այդ ընտրությունը։ Ես կարծում եմ, որ հասարակության մի զգալի մասը այլևս հասկանում է, այլ խնդիր է, որ մեր ղեկավարությունը շատ երկար ժամանակ պատրանք է ստեղծում, որ մենք գնում ենք դեպի արևմուտք, որ մենք մեր անվտանգության, այսպես բարձիկները փորձում ենք գտնել արևմուտքում, բայց մեկ էլ հանկարծ ուղիղ իմաստով հայտարարում է, բառացիորեն հայտարարում է, որ մենք վեկտորների փոփոխություն, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ մենք վեկտորների փոփոխություն չենք ունենալու, ու շատ ցավալի է, որ շատ քիչ թվով մարդիկ խոսում են, որ այս ամեն ինչը պատրանք է, այս ամեն ինչը փափուկ բարձ դնել է, այս ամեն ինչը ուղիղ համեմատական ու այսպես համեմատելու մեջ է Սերժ Սարգսյանի այն գործողություններին, որ մի քա 4-5 տարի բանակցեց Եվրոմիության հետ, հետո մի գիշերվա մեջ գնաց մտավ ԵԱՏՄ-ը, այն նույն բանը անում է Նիկոլ Փաշինյանը, ու ես շատ եմ ցավում, որ կան մեծ թվով այսպես կոչված էքսպերտներ, որոնք որ համոզում են մեր հասարակությանը, որ Նիկոլ Փաշինյանի բոլոր գործողությունները բերելու են մեր անվտանգության ավելացման, արևմուտքի այստեղ ավելին մեծ ներգրավ, արևմուտքը ներգրավելու հարցը այդպես չի դրված, հարցը դրված է, ով կարող է ապահովել մեր անվտանգությունը, եւ այսօրվա դրությամբ ցավալիոն կամ բարեբախտաբար դա միայն արևմուտքն է, եւ մեր բոլոր գործողությունները պիտի ուղված լինեն այն նրան, որպեսզի մենք կարողանանք մեզ համար մեկ աստիճան, մեկ միավոր անվտանգություն ավել ապահովենք։ Եթե դա տալիս է արևմուտք, ուրեմն դա պիտի տա արևմուտք, եթե դա տալիս է X երկիրը, կոնկրետ X երկիրը, ուրեմն մեր գործողությունները պիտի ուղված լինեն այդ X երկրի հետ մեր հարաբերությունները խորացնելու։ Եթե կա երկիր, որի ամբողջ գործունեությունը, ամբողջ նպատակը մեզ այսպես թանգով հնարավորինս իրեն մեզ թանգով վաճառելն է, ուրեմն մենք պիտի հայտարարենք նրա հետ մեր հարաբերությունների խզում, ուղիղ իմաստով բառացիորեն գործողություններ պիտի անենք այդ հարաբերությունները խզելու ու մեր անվտանգությունը նորից ապահովելու համար։ Եթե դա չի արվում, դա ես օրինակ իսկապես գնահատում եմ, դա շատ խիստ բացասական, միջև անգամ դավաճանական գործողություններ, որովհետև
Անդադ խոսում են, հա, այս բառն էլ արժեր զրկվել։ Այնքան են խոսացել դավաճանության մասին, որ մարդկանց մոտ բթացել է այդ զգացումը, թե որտեղ է իրական դավաճանությունը։ Երբ որ մեր անվտանգության ապահովումը, մեր մասնավորապես մեր հոբի, հա, օթային անվտանգության բաները տրվեցին, լծակները համատեղ, այսպես ասած, Ռուսաստանի հետ, հա, Սերժ Սարգսյանի ժամանակ կնքվեց այդ պայմանագիրը, որ մեր հոբը միասին աշխատելու, շատ քիչ մարդիկ կան, որ ասում են, Ժորժ ջան, իսկ եթե իրանք որոշեցին, որ չի աշխատելու այդ հոբը, ու որպես բան բերում էին, հա, արգումենտ հակառակ կողմը բերում էր, ասում էր, դե ինչ մեր պուճուր հոպը, ինչ մենք ու Ռուսաստանի հոպը, հլը մի հատ հաշվեք էլի, ինչ հոպ ենք ունենալու էլի, բայց արդյունքում ստացվեց այնպես, որ Ռուսաստանը ռուբլինիկից անջատել է մեր հոպը, ու մեր զոհերի, մեր կորուսների մի զգալի ու ճնշող մասը եղել է հենց այդ հոպի չաշխատելու մասով։ Հիմա դավաճան ու հանցագործ է Սերժ Սարգսյանը, թե չէ։ Եթե մենք այսօր ունենք խնդիր անվտանգությունը ապահովելու, ու այդ ապահովության բարձիկները Նիկոլ Փաշինյանը չի իրականացնում, Նիկոլ Փաշինյանի գործողությունները դավաճանական են, թե չէ։ Այս հասարակությունը պետք է հասկանա վերջապես Թացուչորյանից տարբերի, թե չէ։ Տիգին Կարապետյանս դուրս գանք Կարճատև գովազդային դաթարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք, խնդրեմ քիչ անց կվերադառնանք տաղավար։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։Եթե ջրի խողովակի վթարը տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clears սարքը։ Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր։ Clears-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը և սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում և դուրս մղվում։ Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով clearsusa.com կայքեջը, կեղտաջրերը և հեղեղաջրերը հեռացնող նոր սարք, Clears, մաքրման շտապօգնություն։ Հարգելի հայրենակիցներ, նոյատապանը կրկին եթերում է և մենք փորձենք պատասխանել մեկ հեռախոսազանգի, որից հետո շարունակենք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք։ Դուք մեզ հետ հեռախոսով խոսեք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Շնորհակալ ենք, ես Տիգին Նինային ուզում եմ ասել, որ ձեր ասած Նիկոլ Փաշինյանը նույն շարունակությունն է Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Սարգսյան և Քոչարյան։ Սրանք չորսն էլ Մոսկվայի դրած մարդիկ են, ոչ ազգասեր են, ոչ հայրենասեր են, ոչ էլ իրանց պետք է Հայաստանի ժողովուրդը կկոտորվեն թուրքի ձեռը, դե ուրիշ ազգի ձեռը։ Նրանք միա ձեր հարցը ձևակերպեք։ Ձեր հարցը, եթե… Իմ հարցը սա է, որ դուք դավաճանների հետ գործում եք և խելքի չեք գալիս։ Լավ։ Տեսա… Կարծիքեր, հարց չկար, բայց ցավալյուն անգամ եթե ենթադրենք, որ
Nicol Pashinyan, ենթադրենք Nicol Pashinyanin չեն նշանակել Ռուսաստանից, այն գործնեությունը, որ իրականացնում է հիմա, թեկուզ ընտրվել է ժողովրդի կողմից, թեկուզ 100 անգամ ընտրվել է ժողովրդի կողմից, այն գործնեությունը, որ իրականացնում է հիմա, դա ողբերգական է։ Մենք այսօր բանավեճ ենք ունեցել գործընկերներից մեկի հետ ու ասում է, օրինակ, այլընտրանք մարդիկ չեն տեսնում, լավ, այլընտրանք չեք տեսնում, ժողովուրդ ջան, հասկացանք, օրինակի համար այլընտրանք ոչ մեկին չեք տեսնում։ Հարց եմ տալի, ինչու ոչ մի գործողություն չեք հավաքվում, պահանջեք գործող իշխանություններից և դիմադրեք գործող իշխանությունների արած հայտարարություններին, գործողություններին կամ անգործությանը։ Լավ, ոնց կարելի է համակերպել ամեն անգամ այն ամեն ինչի այն կործանարար գործողությունների կամ կործանարար անգործության հետ, որը դրսևորվում է գործող իշխանությունը։ Ու դա էլ նոր բան են քթել, հա, թե բա այս ծանր իրավիճակում Նիկոլ Փաշինյանի հետ կապված ինչ-որ միտինգներ անելը, դրանք դավաճանություն են, լուրջ եք ասում։ Միտինգներ չլինեն, այլ ձևաչափեր լինեն պայքարիկ։ Լավ, Նիկոլ Փաշինյանը ում հետ է խորհրդակցում, ես հարց եմ տալի, այս մարդու բաբշի ում հետ է խորհրդակցում, երբ որ ինչ-որ որոշումներ է կայացնում, արձականության Տիգրանի հետ է բանանում խորհրդակցում։ Սա ծաղրի վերածված ինչ-որ իրավիճակ է, հա, որտեղ արտաքին իմաստով ինչ-որ փաթեթ, գեղեցիկ փաթեթավորումը կազմակերպել է, բայց արդյունքում մենք ունենք իրավիճակ, որտեղ փաստորեն միանձնյա, մի հոգի որոշումա, թե Հայաստանի ճակատագիրը ինչ ա լինելու։ Նույն դրամբանության մեջ մի հոգի, այսպես կասկածելի հեղաշրջման արդյունքում Արցախում իշխանության եկած մարդը հասկանում հանրաքվեյով անկախություն հրճակած, ինքնորոշում հրճակած Արցախի լուծարումը մի հոգի եկավ մի ստորագրությունով բան որոշեց, դուք նորմալ եք սա համարում։ Այ հիմա նույն դրամբանության մեջ գործում է Նիկոլ Փաշինյանը, նույն դրամբանությամբ արել է Սերժ Սարգսյանը, երբ որ մի անձնի ասեց, դե բա մի գիշերում տենց որոշեցի գնամ էս թուղթը չստորագրեմ, այն թուղթը ստորագրեմ, այսինքն ամբողջ հասարակությանը գլուխի տակ փափուկ բարձ դրեց, թե բա գնում ենք Եվրոմիության հետ համագործակցության, հետո մի գիշերվա մեջ մի անձնյա որոշում կայացրեց։ Ես նորից եմ ցավով եմ ասում, մի գիշերվա մեջ այս մարդը ինքը բացարձակ ոչ մի պատասխանություն երբ չի զգում, ինքը մի գիշերվա մեջ մեզ տանելու է դեպի միութենական պետություն, դեպի այն պետությունը, որտեղ մարդիկ մի թղթի դատարկ A4 ֆորմատի թուղթով փողոցում կանգնելու համար 8-ից 15 տարի ազատազրկման են դատապարտվում։ Դուք հասկանում եք, դուք ձեր երեխեքին ուր եք տանում։ Նիկոլ Փաշինյանին այսօր սատարելով եւ կամ չպարտադրելով, չստիպելով իրեն գնալ ողջամիտ որոշումների, հայանպաստ որոշումների, հայանպաստ գործողությունների, դուք թույլ եք տալիս, որ ձեր երեխաները ապագան վաղը տենց որոշվի։ Սա չի կարող նորմալ լինել։ Մենք կորցրել ենք մեր, գիտեք, բան կա, չէ՞, վնաստ, ինստինկտ համասահմանին։ Այո, հիմա այդ մեղադրանքն է տա կոմենտներում, ամբողջ մեկը գգրի էս մայստիկինը ռուսերեն է խոսում։ Հա, ես ռուսական կրթությունն ունեմ, դա շատ վատ է, որտեղ սովետի ժամանակին։ Այո, դա ժամանակին պատահական չի արվել։ Հարց եմ տալիս, եւ ինչու պատահական չի արվել, որովհետեւ ազդեցության գոտի ունենալու համար ո՞նց կարելի է սովետակ խառնվեցի, լավ, եկեք հերթով գամ։ Սովետական միության տարիներին, ովքեր որ երիտասարդեն գուցե չգիտեն, Հայաստանում կան եւ հայկական դպրոցներ, եւ ռուսական դպրոցներ։ Հայկական դպրոցների, այսպես, ափդեյթ անելը, զարգացնելը, հա, բան, շատ ավելի ցածր մակարդակի, անգամ դասագրքերը շատ ավելի ցածր որակին, քան ռուսական դպրոցների, հասկանում եք, ու դա պատահական չէր արվում։ Դա արվում էր, որպեսզի, այսպես, իրենց երեխաներին լավագույն կրթություն ցանկացող մարդիկ գնային դեպի ռուսական կրթություն, իսկ դա նշանակում էր, որ ունենալու են կապ եւ ունենալու են կախվածություն եւ ունենալու են առնվազն գոնե մարդիկ, ում վրա կարող են ազդել։ Այ հիմա ինչ որ տեղի ա ունենում, ինչու են իրանք ուզում, ինչու են այդպես կռիվ տալիս, որ ռուսերեն լեզուն էստեղ շատ ավելի զարգանա, որովե մեկը ռուսերեն լեզվին որպես այդպեսին դեմ չի, որովե լեզվին էստեղ դեմ չեն կարող լինել, որտեղ տանտրամաբանական է։ Հարցը նրա մեջ է, թե ինչ աստիճանի է հասցվում այդ լեզուն ու ինչ մանիպուլյացիաներ է օգտագործում։ Այսքան լեզու ռուսերենը այսքան խորացված իմանալու միակ նպատակը գիտեք որն է, որ ինքը ունենա մի կենտրոն, այսինքն իր հերոստատեսության ու իր պրոպագանդիստները կարողանան այդ մի լեզվի իմացության արդյունքում ձեր ուղեղները լվանան։ Լվանան նենց ոնց որ լվանում են այսօր այդ պրոպագանդիստական իրաց ծրագրերով, որոնք հերարցակվում են մեր հանրային եթերներով։ Հիմա հարց. Բա այսքան վատություն արած, այսքան թշնամանք հարուցող, այսքան Հայաստանի Հանրապետությունը քայքայիչ, Հայաստան Հանրապետությանը քայքայիչ գործնություն իրականացնող լրատվական միջոցների, ինչի՞ չեք փակում Նիկոլ Փաշինյան ու իրա կողքի այդ խմբակներ, ուր եք, ինչի՞ չեք փակում այս բաները, դուք չեք հասկանում ինչա կատարվում։ Ուղիղ եթերում 24 ժամ ճնշումների ներքո
Ես ճնշում կատեգորիան չեմ ընդունում, կատեգորիկ կերպով չեմ ընդունում։ Որովհետև երբ որ Նիկոլ Փաշինյանը, Ալեն Սիմոնյանը ու էլի լիքը իր այդպես թիմակիցներ ու խմբակի իր անդամներ հայտարարում են, որ բան պլեն Գերի հանձնված 18 տարեկան երեխան փաստորեն դավաճանելա, իր պոստը միջև վերջ չի պահել, դավաճանելա դրա համար պլեն ենք, թուլամորթությունա դրսևորել դրա համար գերիության մեջ հայտնվել, այն իր պոստնա, ես էլ ձեր պոստնա, ի՞նչ է նշանակում դու վախենում ես, ու վախենում ես գնա, այսօր Հայաստան այն վիճակում է, որ վախեցող կառավարիչ մեզ պետք չի, ոչ թե adecvat պետք չի, հա, տենց զգուշավոր կամ մտածող պետք չի, վախկոտ ղեկավար մեզ պետք չի, եթե դու վախենում ես քո կյանքի համար, նշանակում է դու մորթապաշտ ես, նշանակում է դու քո սեփական կյանքը ավելի բարձր ես գնահատում, քան պետությունը, պետականությունը, ու երբ որ դու չես ստացել այդ պաշտոնը, ասենք ժառանգաբար, նենց չի որ թագավորի տղա էր, թագավորը մեռավ, քեզ էլ այդ պաշտոնը ուզես չուզես անցավ քեզ, դու ձգտել ես այդ իշխանության, դու պիտի հասկանայիր այդ իշխանությունը քեզ ինչ դժվարություններ է բերելու այս դժվարին պահերին, ավելին ասեմ, դու գնացել ես վերարտադրության, դու գնացել ես վերարտադրության լրիվ ուրիշ խոստումներով ու դու խափել ես այս ժողովրդին, դու իրավիճակ ես ստեղծել, որի պայմաններում դու այսօր լրիվ հակառակ բանն ես անում ու բթացրել ես հասարակության ուշադրությունը քո այդ մանիպուլատոր էքսպերտային հանձնախումբ, չգիտեմ, էքսպերտային մասաների նաև օգնությամբ, որոնց մեղքի բաժինը, որոնց հանցագործության բաժինը, ոչ պատասխանության բաժինը, ոչ պակաս պիտի լինի, որովհետև իրենք բոլորը միասին բթեցնում են ինքնապաշտպանության բնազդը, ապրելու բնազդը, իրանց երեխաների վաղվա օրվա պաշտպանության բնազդը սպանում են այս մարդկանց մեջ, ու մեր բոլորի, ես կարծում եմ, բոլոր ողջամիտ մարդկանց կոչը, ուղերձը պիտի ուղված լինի այլևս ոչ իշխանություններին, ոչ որևէ կուսակցության, ոչ մարդկանց, հասարակությանը, դուք առհասարակ նման ծանր իրավիճակներում ցանկացած ժողովուրդ, ցանկացած հասարակություն ունի երկու ելք, մի ելքը դա կործանվելնա, վերջնականապես պատմության գիրկը գնալնա, պայտականություն չունենալուց զատ նաև որպես ժողովուրդ այսպես վերանալնա, մյուս տարբերակը համախմբվելնա, խելքներ գլուխներդ հավաքելնա ու սկսել ինքնակազմակերպելը, այնքան աստիճան ինքնակազմակերպելը, մինչև որ կկարողանան կազմակերպել եւ այն խմբերը, որոնց խնդիրները, որոշակի խնդիրներ կկարողանան լուծել եւ քաղաքական եւ ռազմական մնացած բոլոր հարցերը։ Տիկին Կարապետյանց, ասում եք համախմբենք ինքնակազմակերպանք, արցախահայության ներկայությունը հիմա Հայաստանում դա ուր կտանի, մենք բոլորս էլ գիտենք եւ հասկանում ենք, որ նրանց կարող են օգտագործել որոշակի ուժեր, շատ ցավալի է, կարող են օգտագործել ոչ մեն արցախցիներին, այստեղ այտենց սիգրիգացիա կարիք չկա, որտեղ մենք արդեն թվականակով էլ ավելացանք եւ միայն արցախցիներին դա չի վերաբերվում, մանիպուլյացիաներ կարողանում են անել նաեւ այստեղ Հայաստանա բնակներին, իսկ իսկով ասեց որ Հայաստանա բնակներին չեն կարողանում օգտագործել, եթե Մարգարիտ Սիմոնյանը, կակոնիվուց Մարգարիտ Սիմոնյանը, այսինքն ձեր մի կտոցով կարողանում է շարժումներ սկսել, հա, բանը ոնց անում, ցույցեր, ցույցեր կազմակերպել, հա, Երևանի կենտրոնում, դուք հասկանում եք ինքը ինչ կարա անի, որովհետեւ նորից վերադառնամ Նիկոլ Փաշինյանի ամենամեծ հանցավորություններից մեկը ո՞րն էր, որ ինքը չիրականացեց լուստրացիա, որ ինքը չբացահայտեց այդ գաղտնի, չխոսել այդ մասին, այո, 5 տարի է, 5 տարի ամեն օրվա ռեժիմով, որը մի քանի անգամ ասում եմ, լուստրացիա պիտի արվեր, որպեսզի այսօր, եթե Նիկոլ Փաշինյանը ռուսական ագենտ չի, եթե, ապա պիտի բացահայտեր այն բոլոր ագենտուրնի կապերը, որոնք որ այստեղ ազդեցության այդ բաները, ագենտներ են ու կարողանում են իրադարձությունների վրա ազդել, բայց հարցը նրանումն էր, որ եթե բացահայտեն, այդ թվում նաև շատ ու շատ ներկայիս պաշտոնյաների անուններ պիտի հրապարակվեին այդ ցուցակների մեջ, հետևաբար այն հին սովետական բան կար, գլխավոր դատախազը սովետական միության, որ ասում էր ժողովուրդ փորեք այնքան, բացահայտեք գործը այնքան, որ չգաք հասնեք միջև մեզ, այդ հենց դա էր պատճառը իրականում, որ լուստրացիան մերժվեց, այլապես այսօր կանգնել ասել, թե բա 5-րդ շարասյուն, ներսից խանգարողներ, չգիտեմ ինչ որ պատմություններ, քեզ ով էր խանգարում, քո ձեռով էր բռնել, որ այդ բոլորը բացահայտեր, հրապարակեր ցուցակները, ոչ մեկ չի ասել պատերի տակ գնդակը արի, ասել ենք բացահայտեք ցուցակները ու արգելք դրեք այդ մարդկանց քաղաքականությամբ զբաղվելու, բայց ես վախենամ, որ հենց առաջիններից մեկը հենց իր անուններ լինելու այդ ագենտուրնիս բաների մեջ, հա, ցանցերի մեջ, այլապես այն ինչ որ մենք տեսնում ենք այսօր, դա տրամաբանություն չունի, դա բացատրություն չունի։
Դուրս գան կարճատև գովազդային դաթարի եւ Տիկին Կարապետյանց, ուզում եմ լսել ձեր կարծիքը, թե Բիշկեքից հետո ինչի սպասենք, ինչ ակնկալիքներ ունենալու Ադրբեջանը, որովհետեւ Բաքուն երեք հայտարարեց, որ երախտապարտ է Ռուսաստանին միջնորդական ջանքերի համար։ Ռուսաստանը մեր հարևանն է ու դաշնակիցն է, նաև Հայաստանի դաշնակիցն է։ Այդ երկիրը մեր տարածաշրջանում է ի տարբերություն այն պետությունների, որոնք հազարավոր կիլոմետրերի հեռավորության վրա են գտնում, եւ բնական է, որ մեր երկրների պատմությունը այստեղ ենթադրում է ռուսական կողմի միջնորդությունը։ Ցանկանայի նաև անդրադառնանք այս հայտարարությանը։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան Տապանը կրկին եթերում է եւ Տիկին Կարապետյանց, ինչ է նշանակում մեր երկրների պատմությունը, ենթադրում է ռուսական կողմի միջնորդությունը։ Նախ շնորհակալությունը, որ հայտնվել է շատ տեղինը, եւ այդ լավ որակի բարձր մակարդակի բան, գործողություն իրականացը, պլանը իրագործելու մասին խոսացել է նաեւ Շոյգուն, առհասարակ բոլոր ադրբեջանական եւ ռուսական այսպես հարաբերությունների, եթե հետեւեք, տեսեք, թե իրանք իրար մեկը մյուսին ինչ կարգի շնորհակալ են, երախտապարտ են, բայց շատ է սիրում իրար։ Այո, մե ուրիշ կարգի սեր է իրանց միջև, եւ ակնհայտ է, որ իրանք դեռ ծրագրեր ունեն ավարտին չհասված։ Դա ակնհայտ է։ Եվ նույն տրամբանության մեջ նաև թուրքական կողմը ունի իր ծրագիրը, որը երբեք չի թաքցրել, եւ ինքը Էրդողանը տենց մոլուցքով է տարապում, մի քանի ուղղությամբ է տանում։ Իդեպ, երբ խոսում էին այս հարցերի մասին, շատերը ասում էին՝ դավադրության տեսություն է, այս ինչ է ասում, հա, սրանց օրինակ 10-15, 20 տարի առաջ այդ հարցը բարձրացողներին, ասում էին՝ այս ինչ պրիմիտիվ տգետ մտածողություն է, ինչ պանթուրքիզմ, ինչ պանիսլամիզմ, ընտիր մտածված, քայլ առ քայլ, հետևողական, տասնամյակներ առաջ ծրագրավորված գործողություններով ու քայլերով, մասնավորապես ոչ միայն Էրդողանը, այլ Էրդողանի նախորդներն էլ իրենց հերթին, եւ Էրդողանը որպես տենց մի քիչ մեծամտություն ունի իր մեջ, տենց իրան աստղայինը տարել է, փորձում են գնալ այդ քայլերով եւ օգտագործում են բոլոր գործիքները, այնտեղ որտեղ որ կա ընդհանուր լեզվական, այսպես ցակման հետ, հա, էթնիկ ցակման հետ ընդհանրություն, այնտեղ իրանք բան են, պանթուրքիստական պրոյեկտն են առաջ քաշում, այնտեղ որտեղ որ կա, չկա ընդհանուր ցակում, ցակումնաբանություն կա, կրոնական ընդհանրություններ, այնտեղ պանիսլամիզնական ծրագրեր են տանում։ Այս մարդիկ ի տարբերություն Հայաստանի Հանրապետության տարբեր ժամանակների ու ռանգի չինովնիկների, բացի իրանց տաբուրետկի վրա նստած մնալու օրվա հացի խնդիրը լուծելուց, ոնց որ նայում անման նայվ այսօրվա իշխանությունը, բացի իր օրվա մնալու, պաշտոնում մնալու խնդիրը լուծելուց զատ, այս մարդիկ ունեն տասնամյակներ առաջ ընդգծված ճանապարհ եւ ծրագիր, եւ իրականացնում են այդ ծրագիրը անկախ նրանից, թե ով է գալիս իշխանության։ Մեկը մի քիչ ավելի մեղ, մեկը մի քիչ ավելի դանդաղ, մեկը մի քիչ այլ ուղություններով, բայց ընդհանուր առմամբ բոլորը տանում են նույն ծրագիրը։ Եվ այս ամբողջ ծրագրի մեջ ինչ է անում Հայաստանը այս վերջի, չգիտեմ, անհաշվելի ժամանակներում, ոչինչ։ Նիկոլ Փաշինյանի վերջի հարցազրույցը մեծ դժվարությամբ եմ նայել։ Չեք սպասում, որ նման ուղություն կունենա այդ հարցազրույցը։ Ես հազար անգամ ասել եմ, որ Նիկոլ Փաշինյանի բոլոր գործողությունները եւ բոլոր իրավիճակներում, առանձին իրավիճակներում նաեւ անգործությունը հուշում է, որ մենք վեկտորի փոփոխություն չենք ունենալու ժողովուրդ։ Մեզ բոլորիս խափում են։ Մեզ համար անվտանգության բարձիկներ, անվտանգության հնարավորությունները, մեկնված ձեռքերը չեն սեղմվում, չեն ընդունվում։ Այն ինչ որ առանձին տենց ձևական արվում է, չգիտեմ, բանի ժամանակ, հապկի հավաքի ժամանակ ինչ որ թուղթ չստորագրելը, հապկի ներկայացիչին հետ կանչելը, ինչ որ հանդիպ Բիշկեկ գնալ չգնալը, ախր այդ այնքան մանր ու ոնց ասեմ, անեական գործողություններ են, տենց ձևական էլի, տենց փաթեթավորման արտաքին տեսքն է։ Իրականության մեջ, եթե դու որոշել ես, որ պիտի գնաս այլ ճանապարով, եթե դու ընդդրում ես քեզ համար անվտանգության այլ ուղություններ, կա շատ կոնկրետ գործողություն, կտրուկ քայլերի, կոնկրետ գործողություն։ Ես չեմ ասում դուրը շխկացնել բոլորին մայր հայուելով, տենց թողել ու գնալ, չէ, տենց չեն անում։ Ուղղակի դու բացատրում ես, որ մեր անվտանգության նախորդ ելույթները ինչ էին ասում, հա, որ մեր նախկին, մեր բաները, ռազմավարական գործընկերները չեն ապահովում մեր անվտանգությունը։ Բայց քանը ասում ես, ու ինչ ես անում։ Հետո ասում ես, որ ռազմաբազան պետք է մնա, դա ու մեխանգարում կամ ինչ։ Հասկանում եք,
Իր կարծիքով տենց բազմավեկտոր ու բարդ քաղաքականություն ավարում իրականության մեջ ինքը այլևս որևէ մեկի համար որպես գործընկեր ընկալելի, ընդունելի եւ ամենակարևորը վստահելի չի, բայց ջհանդամ թե ինքը հանձնապես Նիկոլ Փաշինյանը իր նկատմամբ վերաբերմունքը բացարձակ ոչ մեկին պետք չի հետաքրքրեր, եթե ինքը չներկայացներ Հայաստանի Հանրապետությունը եւ ինքը իր գործողություններով ու անգործությամբ Հարվածի տակ չդներ ամբողջ Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանում ապրող հայությանը, ոչ միայն հայության, հայաստանցիներին, որովհետեւ խոսքը միայն հայերի մասին չի, բնականաբար մենք էստեղ ունենք նաեւ մեր փոքր ներկայացում, բայց շատ լավ ընկերներ, հայրենակիցներ։ Բիշկեկից փաստորեն ակնկալիքներ չունեք, սպասելիքներ չունեք։ Դե այս բոլոր պլանները, Մարդյան, իրան գծվել են շատ ավելի վաղուց։ Ինչ պիտի անեն Հայաստանի հետ։ Պարզապես հերթական գործողությունների շարքն է, որը օրը եւ ժամը նշանակված է, հանդիպումը ձևականարվում է։ Դե հա, իհարկե, այստեղ ոչ մի ական փոփոխություն ակնկալել անդրամաբանական, հա։ Տիկին Կարապետյան, ամեն դեպքում վտանգավոր հայտարարություն է կանոն, որ մենք մեզ խափելով տանելու են միութենական պետության։ Միութենական պետություն ասելով նաեւ նշեցիք, որ ու մենք վստահելու մեր երեխաների ճակատագիրը։ Նշանակում է, որ ոչ մեկին։ Դա արդեն դառնում է, որ դու մենք Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մեր սահմանադրությամբ ինքը սուվերենն է, ինքը որոշողն է։ Եվ 18 թվականին, որ դուրս եկան փողոց ու ասեցին, որ օրինակ, հա, Սերժ Սարգսյանը պիտի հեռանա, Նիկոլ Փաշինյանը պիտի գա, դա սուվերենի որոշումն էր։ Այդ որոշումը իր էությամբ սահմանադրությանը փոփոխություն է, այս Նիկոլ Փաշինյանի ընտրվելը ինքնին սահմանադրությունից չէր բխում, սահմանադրությունը մեր չի նախատեսում այդպիսի գործողություն, բայց քանի որ ժողովուրդը սուվերենը հավաքվել էր փողոցում եւ սուվերենը առաջարկել էր կամ սուվերենին առաջարկվել էր, որ ինքը պիտի դառնա, այսպես ասած, վարչապետ, սուվերենի որոշումը, իրավունքը իրագործվեց օրենքին, գործող օրենքին հակառակ։ Հիմա մենք ոչ օրենքով ենք այլևս պաշտպանված լինելու, սուվերենը չի որոշելու, ժողովուրդը չի որոշելու, ձեր իշխանությունը այլևս ոչինչ չի որոշելու։ Դուք չեք որոշելու ձեր երեխեն հայկական դպրոցում հայերեն պիտի սովորի, թե չէ։ Դուք այլևս չեք որոշելու, դուք մասիս սարա ձեր տունը պատին կպցրած իրավունք ունենալու եք, ունենալ, թե չեք ունենալու։ Դուք այլևս չեք որոշելու ոչինչ, ոչինչ չեք որոշելու։ Այլ խնդիրը, որ մենք այսօր շատ էլի սահմանափակ ենք, էլի շատ հարցերում մենք ինքնուրույն չենք որոշում կայացնում։ Ավելին ասեմ, մեծ երկրները, արդեն կայացած երկրները, էլի բացարձակ, այսպես անկախ ու սուվերեն չեն։ Իրենք էլ են կախվածության մեջ տարբեր իրադարձություններից, իրավիճակներից, երկրներից, բայց այդ աստիճանի ոչ սուվերեն, հա, ստրուկի կարգավիճակով համաձայն են գնալ ապրելու միութենական պետության։ Մի հատ տեսեք, թե բանում Ռուսաստանում եւ Բելարուսում, Բելարուսիայում ինչա կատարվում։ Դուք այդպիսի բան եք ուզում, ապագա եք ուզում ձեր երեխաների համար։ Ինքնակամ գնալ հանձնվել, այն որ ասում է դուշմանի ձեռը, հա, ես չեմ կարողանում հասկանալ, ձեր նկատմամբ ակնհայտ թշնամաբար տրամադրված իշխանությունների ձեռը, ու սա ռուսաֆոբիայի հետ ոչ մի կապ չունի, ես արդեն հոգնել եմ բացատրելուց, որ ոչ մի ռուսաֆոբիկ բան սրա մեջ չկա։ Եթե Հայաստանում լիներ կամ ես անձնապես լինեի ռուսաֆոբ, ես չէի շփվի մեծ թվով այն մարդկանց հետ, ովքեր որ ազգությամբ ռուսներ են կամ ռուսաստանցիներ են։ Ընդ որում ասեմ, որ ազգությամբ ռուսներ հենց այս պահին Երևանում արցախահայերին բավականին մեծ օգնություններ են ցուցաբերում, չկիսելով իրենց երկրի իշխանության։ Իհարկե, այդ թվում նաև 20 թվականի պատերազմի ժամանակ շատ մեծ թվով մարդիկ էին, որ ողջամիտ խելացի ռոպագանդայի տակ չմնացած մարդիկ, ովքեր սեփական ուղեղով են վերլուծում իրավիճակը, իրենք էլ էին դատապարտում։ Այո, իհարկե, անգամ այն մարդիկ, ովքեր որ նայում են հերոստացույց, անգամ եթե փորձեք խոսեցնել դրսում, հա, բանը Ռուսաստանում տարբեր ես տենց բաներ, հարցումներ էին նայում, ասում էին, որ այո, Ռուսաստանը դավաճանել է հայ ժողովրդին, ամենա նվիրված, ամենահավատարիմ իր գործընկերոջը Կովկասում ինքը ուղակի դավաճանել է։ Դավաճանել է այն աստիճանի, որ այսօր հայությունը ցեղասպանություն է վերապրում իր ներկայությամբ
այդ թվում նաև իր մասնակցությամբ։ Այսինքն մարդիկ հասկանում են։ Եվ այսօր եթե դուք դուրս գաք փողոց, կտեսնեք, թե ինչ կան ռուսներ եւ ռուսաստանցիներ, որտեղ միայն ռուսների մասին չի խոսքը, հա, դա էլ է իրանց մոտ այնպես շովինիստական, ռասիստական բան, հա, անգամ իրենց բարձրաստիճան պաշտոնյաները իրենց մասին խոսելով խոսում են, որ մի ռուսկի, ա որից եք դուք ռուսկի, դուք անհաշվելի թվով, թերևս երևի ամենամեծ թվով տարբեր ազգեր ու ազգություններ ունեք ձեր պետությանն ես ու ինչ եք դուք բոլորը ռուսկի, հիմա հարց տվեք ձեզ, էլի։ Ու այդ բոլոր ռուսաստանցիները իրանք էստեղ են Հայաստանում են փողոցներում թերևս երեկոյան ժամերին, որ դուրս գաք, կտեսնեք, որ իրանք երևի թե ավելի շատ են, քան տեղացիները, ու իրենք ոչ մի խնդիր չունեն ոչ մի։ Կարող են բան բիտավոյ։ Կենցաղային ինչ որ տարբեր իրավիճակներում հարցեր կարող են ունենալ, այդ մենք էլ ունենք։ Կենցաղային հարցերը այտենց մանր-մունր հարցեր են, բայց մեծ գլոբալ իմաստով որևէ մեկը իրենց մեղադրանք չի առաջադրում, որտեղ բոլորս հասկանում ենք, որ Պուտինը եւ իր այդ հանցավոր համակարգը, որ ինքը բանանում, հա, պահում է Ռուսաստանում, կործանարարա նախ եւ առաջ ռուսաստանցիների համար, Ռուսաստանի համար, հետո մնացած բոլոր իրեն շրջապատող երկրների համար, այնպես որ ոչ մի ռուսաֆոբիկ բան իմ ասացի մեջ չկա։ Անդրադառնանք նաեւ ՄԱԿ-ին, միջազգային ազգերի կազմակերպություն, երբեմն հայտարարություններով, երբեմն զեկույցներով, ամեն դեպքում փորձում են իրավիճակը ներկայացնել, երբեմն նրանց արձագանքները այնպես չեն լինում, ինչպես մենք ենք ակնկալում եւ սպասում, բայց դրա զուգահեռ տեսնում ենք նաեւ, որ այդ կառույցների վրա հոյակապ աշխատում են նաեւ ադրբեջանական իրենց եւ մամուլն է աշխատում եւ կարողանում են տպավորություն ստեղծել, նույնիսկ տեսանք, որ Արցախի եկան, արձանագրեցին, որ Արցախում կարծես թե ոչինչ չի եղել։ Դուք ամենակարևոր մասը ասացիք, Մարի ջան։ Ադրբեջանական կողմը կարողանում է աշխատել ՄԱԿ-ի հետ։ Այդտեղ ամեն ինչ ասված է, դրանով ասում եմ, այստեղ ասում եմ կետ ենք դնում։ Հիմա որ մեր հասարակությունը որպեսի պատկերացնի, ՄԱԿ-ը երևի թե ամենա բյուրոկրատական կառույցներից մեկն է, որովհետև իրա վրա տենց հումանիտար մի տեսակ բան է դրված, հա, տենց ինքը տեղավորվել այդ հումանիտար միսիաների բաների մեջ, ու տարիների տասնամյակների ընթացքում իրենք ստեղծել են մի համակարգ, որի ստեղծման իմաստը նրա մեջ էր, որ որևէ մեկ ներկայացուցիչ, որևէ մեկ անձ ինքնարույն, ինքնագլուխ որոշումներ չկայացնի, այսինքն մեկը մյուսին ստուգելու, վերահաստատելու որոշում այդ process-ները կան, բայց իրականության մեջ իրանք վերածվել են այլևս տոտալ բյուրոկրատական մի հատ համակարգի, որտեղ առհասարակ ոչ մեկ չի ուզում որոշում կայացնել։ Անկամ նրանք ովքեր դրա պարտավորությունը ունեն, պատասխանատվությունը չի ունենա։ Այո, որովհետև չի ուզում պատասխանատվություն, եւ դա էլ ունի իր շատ պարզ բացատրությունը։ ՄԱԿ-ը ամենաբարձր վարձատրվող կառույցներից մեկն է, եւ եթե այդքան բախտ ես ունենում աշխատել ՄԱԿ-ում երկար տարիներ, հələ մի հատ էլ ընդեղից այդ թոշակի ես գնում, համարի, որ քո կյանքը տենց կայացել է։ Բայց առանձնապես ոչ մի բան չանելու համար դու ստանում ես բարձր աշխատավարձ, հետո էլ միջով ծմա ստանում ես այդ բարձր թոշակները։ Ու դա պատճառը, որ պետք է աշխատել այդ մարմինների հետ։ Երբ որ մենք գնում ենք անվտանգության խորհրդի նիստի, հիմա կասեն էլի բանը, երեսով տվեց այդ միասացը, բայց երբ որ անվտանգության խորհրդի նիստը նշանակվում հենց անվտանգության հետ կապված, արցախայության այդ թվում նաև անվտանգության հետ կապված, ու այդ խորհրդի նիստից երկու ժամ առաջ վարչապետը դուրս է գալիս, ասում ընդեւ ռոճի առանց պրոբլեմ չկա, ժողովրդը արխային բան արեք։ Հա, ընդեղս բանն արեք, մի բզբզացեք, ամեն ինչ նորմալ է։ Ինչ պիտի անի անվտանգության խորհուրդը, խնդրում եմ, էլի մի հատ ասեք, ով ինչ պիտի անի։ Մեր փոխարեն որևէ մեկը որևէ բան չի անելու, մոռացեք, չկա տենց բան։ Ոչ ԱՄՆ-ն անելու, ոչ Եվրոմիությունն անելու, ոչ ՄԱԿ-ն անելու, ոչ ԵԽ-ն անելու, ոչ ԵՄ, ոչ մեկ մեր փոխարեն չի անելու ոչ մի գործողություն, եթե մենք հստակ, հետևողական մեր պահանջները չներկայացնենք, ոչ թե խնդրանքները լացու այն բանով, հա, այն թղթաշերեփներով, հա, տենց սուկով կգնամ են լեզով կխոսան, որը հասկանալի ամբողջ աշխարհին, պրծել այդ ժամանակը։ Հարգում են, սիրում են եւ վերաբերմունք են դրսևորում նրանց, ովքեր որ հստակ ունեն իրենց ծրագրերը, ուզում են ապրել, ուզում են ապրել սուվերեն, ուզում են ապրել պաշտպանված եւ հստակ պատկերացնում են իրենց հարդյորտական գործողությունները։ Բա ոչ մի բան չանողը, ու ախր ոնց կարա արտաքին գործերից նախարարն դեր կանի, ասի, հա, որ սենց խնդիր կա, քո վարչապետը կանգնի ստեղից լրիվ հակառակ բան ասի։ Այս երկիրը կհարգեն, խնդրում եմ։ Արարատ Միրզոյանին պատասխանում է հենց Նիկոլ Փաշինյանի խոսքերով, հասկանում եք ինչ են անում։ Ու հետո ասում են, բայց արևմուտքն ինչի բան չարեց։ Բա ոնց պիտի անի արևմուտքը։ Արայիկ Հարությունյան, չեմ ուզում շատ բան անեմ, մարդը Բաքվի նեղության մեջ է, ճիշտ չի, բայց Արայիկ Հարությունյան գնաց հասել Եվրոպա, կանգնեց, ինչ ասեց, ասեց ռուսներին մանդատ տվեք։ Կերակ մռուսի մանդատը։ Տվե
Irecat, tas irecat, harul irecat, mandat eta în rusin, inca nepataka, lărivuriș nepataka un ețelende, inca lărivuriș banii hamare rechele arțah, inca echele arțah, tangov, tahelu, ascați cuverceapes, ima inca estera, ester vota pandați numai, voște zez paști panelul, mes paști panelul, merie, chiria am vătangut și la pavelu, al bața rapes mi banii hamare, hanara volnes tang mes tahelu. Mai este cam bana meng ce în care o anum hascanal, u ce stipum te cus gorzoguș hanuțunerin, ori pisi inca hastac în gâțivați gorzoguțunerani, e întuni în agi acțiune. Ah, desec, divana ghitacan lezon, inca șat barta. Divana ghitacan lezvi et hascanalul hamar piti în arancnerov togatakerov naies, în nahor tarat haitaruțan, het hamematuțan meci beres în ciurtar beresun. Ești vorba numai aleve. Ai leve? Mari nahadasuțan meci, bavele, avelatstume. Ima mijas gain hanruțan, vera bermun ca hai în catmam. Iran gerevit zer în cașeneranit, vor meri șansun în ciur mi bana anelua. Drahamar, ai leve. Bați texterov. Bați, dreaniți bați în aravurci, dreaniți bați în munțe nasum, ugh, hosca eșine nasum. Merge o vorbă, bați hai textul, anuntat banii rentali, mesajele rentale, hascana lui Hamar, vor iete haiastana, țancana ajacțiun în tunel, meng patraste în ca ajacțel, iete haigagan cohmă. Dnirea hântinere te inci caric unii, meng patrasting da în tunel e vajacțel. Lavel vunț hasi. Lave nici ani. Hascam nec menges mart canțet, voi tuhtu neng stora grețu, tamasa voce parta voruțiun iar het tu neng. Meng meng iar het, irang mez voci mi ban part cen. I dar beruțiun iar ke bani. Rusakan comi vor este șat, șat mi al carchi, parta voruțiun iar hahtu mă vaia. La fi mamenc asma verce, hascam meng meng in cen cuzum. Jorto virale hascam. Meng hascam nu meng. April, april, uzum meng. Ceva spanvel uzumeng, te cema ca sen tagna pataratum, ci de mici ataratum. Arțahi orinaca, var orinac naneran, vor canhate sumă, vor tehiam în elu, ceva spanțun, barați oren, tehiuneța. Ima norițe masum. Haia stan num, haia stan ținere, aprelu, țancuțun, unen te ce, meng piti apren, te piti merneg să asirare. Te piti teha hanven, la haia stan ținere, unen teha hanvelu, harțem talure gânalu. Eli gnalu ek chigidem Iranum hamayn stegtsek Liviaym stegtsek amch ure gnalu Hayastan tsa Hima kartes te altegh gnalnel e inch vorteg dartsel vtangavor Ayles vtangavor e Palestini ais paterazmel tsuts e talis vor imijalots Alivi es portsakara vor shprtets u Iran nervets Artsakhi nkatman pet ira varkhagitsa ujov hartser lutselu ban varkhagitsa nervets mijazgayin handrutsyan kogmits Am միջապես դրան հետևեց ռուսական կողմի ուժով հարցերը լուծելու պրոցեսը, հետո Պալեստինան որոշեց, ոչ թե ոչ Պալեստինան, այլ Խամասը որոշեց, որ ինքը ուժով պիտի լուծի, ու սա շղթայական իրար հետևից գնալու է։ Երբ որ դու չես կանխում մի դիկտատորին, երբ որ դու չես ցույց տալիս Իրան իր իրական տեղը, սիլիբիլի ես անում հետը, պայմանավորվածություններ ես անում, երբ որ դու ցեղասպանությունը չես անվանում ցեղասպանություն, երբ որ դու դիկտատորին չես անվանում դիկտատոր, երբ որ դու Իրան անվանում ես մեր լավ գործընկեր, մեր համագործակցության ապագան տեսնող ինչ-որ բաներ, դու բերում ես նրան, որ դու ունենում ես արդյունքում Պուտինը Ուկրաինայում, Համասը բանում, Իսրայելում, ու տեն շարունակաբար։ Սա բուն պատճառը բանը չի, հա, որ ինչ-որ աշխարակարգեր են, չգիտեմ, փլվում, ինչ, չէ։ Սա պատճառը նրա մեջ է, որ մենք այլևս ոչ մեն Հայաստանը, մենք անդադ Հայաստանն ենք մեղադրում, բայց Նիկոլ Փաշինյանը մենակ չի, տարբեր երկրներում այլևս չկան հզոր ղեկավարներ, որոնք պատրաստ են որոշումներ, դժվար ու ծանր որոշումներ կայացնել եւ այդ որոշումների համար պատասխանություն կրել։ Ուրեն Ռուզվիլտները աշխարհում ցույց տվեք, որտեղ են Չերչիլները, որտեղ են Մարգարետ, ու մի քիչ անգլայնում մի քիչ ուրիշ բան, որտեղ են Դեգոլները, ուր են այդ մարդիկ։ Ամբողջ աշխարհի մակարդակով մի քիչ ցույց տվեք, որտեղ են այդ մարդիկ, չկան։ Ինքը համակարգերը բերեցին նրան, որ այլևս որոշում կայացնող ու այդ որոշումների համար նաև պատասխանատվություն կրող մարդիկ այլևս չկան։ Եվ դա պատճառը, որ փլուզվում այս համակարգը, ուրիշ պատճառ չփլուզվելու։ Այո, շատ կարևոր է, որ ինստիտուտները աշխատեն, որ ինստիտուտները, կայացած ինստիտուտները, այսպես անկախ անձանցից, բայց մի աշխատեն ու գործեն, բայց փաստը մնում է փաստ, որ մարդկությունը այնուամենայնիվ ուժեղ, ողջամիտ, հզոր, հա, ինչ որտեղ արդարամիտ, adekvat լիդերների կարիք ունի։ Այդ մարդիկ ուր են։ Այնպես որ միայն Նիկոլ Փաշինյանինը չի
mehke. Եթե դա իրան մխիթարում է իրականում, կարծում եմ իրան ինչ-որ իմաստով կմխիթարի, հայությանը ոչ մի կերպ չի կարող մխիթարել, որովհետև անկախ նրանից, որ ամբողջ աշխարհը ինչ-որ մի բան ունի կամ չունի, այդ մեր վտանգները չի չեզոքացնում եւ մեր գործելու մեր պարտավորություններն էլ չի վերացնում, մենք պարտավոր ենք մեր ինքնապաշտպանությունը, մեր անվտանգությունը, մեր լինել չլինելու հարցը, մենք ինքներս մեզ համար ձևակերպենք ու ուղղակի կարողանանք ինչ-որ բաներով գործել, հա։ Համախմբենք եւ տեր լինենք մեր երկրին։ Շնորհակալություն եմ հայտնում Տիկի Կարապետյանց հետաքրքիր զրույցի համար։ Այսօր այսքանով ավարտում ենք հարգելի հայրենակիցներ, մեր հաղորդումը ավարտվեց, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։ Thank you.